Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմայով։ 90-ականներին Այրացիա թաղամասում Սամվել Շաբոյանի հայրիկին հատկացրեցին 3 սենյականոց բնակարանի միայն 1 սենյակը։ Ժամանակին ապրել ենք 3 ընտանիք, հիմա բնակվում ենք այդ 2 ընտանիքով։ 2008 թվականին Սամվելի սենյակին կից ապրող հարևանը սեփականաշնորեց իր 21 քառակուսի մասնաբաժինը եւ արդեն 12 տարի է խոչընդոտում է Սամվելին ձեռք բերելու սեփականության վկայական։ Հավաքում եմ բոլոր թղթերը, որպեսզի կարողանամ սեփականացնել, ինձ պատասխան նամակ է գալիս, որ բողոքա, դատկա այդ տան վրա։ Սամվելի ընտանիքը չկարողանալով դիմակայել ամենօրյա վեճերին դուրս է եկել իրենց կացարանից եւ տեղափոխվել քրոջ ընտանիքի հետ ապրելու։ Իսկ թե ինչպես եւ որտեղից են եկել այս խնդիրները, կիմանանք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Չեմ թողնելու։ Կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու նա ծնողներից չակերտավոր ժառանգություն ստացավ եւ դրա ձեռքը կրակն ընկավ, փորձենք հասկանալ Սամվել Շաբոյանին տաղավար հրավիրելով։ Բարի երեկո Սամվել, դուք հենց այս տանն եք մեծացել, որը ձեր ծնողները ստացել են աշխատանքի բերումով, եթե չեմ սխալվում։ Այո, ես ծնվել մեծացել եմ այդտեղ, այդ տունը հատկացրել են հայրիկիս, ժամանակին հայրս աշխատել է Գարդոնի ծավոտում։ Տունը հատկացրել են հայրիկիս ու այդ որ բնակվում եմ իր սկեսորը։ Ովքեր են այդ տանը բնակվում։ Ահա ինձ ազգական կապ չունեն ինձ հետ, բայց համատեղ ապրել ենք մեկտեղ։ Կրկին աշխատողներ են եղել նույն վայրում ձեր հայրիկի հետ։ Հա, այնտեղ որ աշխատել են ժամանակին, այդ տունը հատկացրել են համ իրենց, համ էլ մեզ։ Դուք հիշում եք երբ են սկսվել խնդիրները։ Խնդիրները արդեն 2013 թվականից։ Դուք մեծ եք արդեն։ Մինչև դա հաշտ համերաշխ ապրել եք, որևէ խնդիր չի եղել։ Խնդիրներ եղել են, բայց հաշտվել ենք հետո, ամուսնությունից հետո արդեն խնդիրները ավելի բարդացան։ Ու դրա համար ես հիմա չեմ բնակում այդտեղ, որովհետև խնդիրները արդեն շատանում են։ Սամվել, ամուսնություն նկատի ունեք ձեր ընտանիք կազմելու հանգամանքը։ Այո։ Իսկ ովքեր են այն մարդիկ, ովքեր ապրում են այդտեղ, քանի հոգի է։ Իրանք 5 հոգի են։ Ձերը կոնկրետ քանի քառակուսի մետր է։ 17 քառակուսի։ Եվ ունեք ընդհանուր տարածք օգտագործման։ Ենթադրում եմ դա լոգարանն է, խոհանոցն է եւ ուխնին։ Դա, այսպես ասած, բնակարան է, որի մի սենյակը ձերն է։ Մի սենյակը հատկացրել են ինձ, երկու սենյակը հատկացրել են իրենց։ Ձեզ ասելով ձեր ծնողներին։ Իմ ծնողներին։ Ծնողներից որևէ մեկը այս պահին։ Այս պահին ցավոք չկան։ Լավ, ոնց հասկանում եմ, ծնողների մահից հետո է նաև սկսվել այս խոսակցությունը։ Այո։ Նրանց ողջ լինելու ժամանակ կոնֆլիկտային իրավիճակ չի եղել։ Կոնֆլիկտան եղել է, բայց հաշտվել ենք։ Այ հաշտվել ասվածը որն է, ընդհանուր հայտարարել եկել, թե մոռացել ասել։ Դեռ եղել են կանանցի, ահա, տան հետ կապված մակրության, չգիտեմ, այտենց։ Ու հարթվե գնացել է։ Իսկ հիմա որ արդեն ես ընտանի կազմեցի, խնդիրները ավելի շատացան։ Մենք այսօր ունենք հնարավորություն տեսնելու, թե իրավիճակը ինչպիսին է այդ տանը, իսկ ավելի կոնկրետ լարված մթնոլորտը։ Բայց ես իմ տունն եմ մտնում, ուրիշի տունն եմ մտնում։ Բայց ո՞նց ես ասում, դու քո տունես մտնում։ Բայց իմ տունը որ մտնում, դուրը դու գոց։ Բայց ո՞ն տունն է։ Սխալվի։ Ո՞ն տունն է։ Սխալվի, պետության տունն է։ Ո՞նց է պետությանը։ Պետության։ Եթե ես 28 տարի ես ապրում ըստ ես պետությանն, հա։ Հա, էսի պետությանն է։ Պետությանը չէ։ Ո՞ր քո թուղթը, որ քեսի քոնը։ Դերը քաղաքապետարանում է։ Վայ, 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 ի՞նչ ես ասում։ Սա ինձ հետո տուն մտնելու ծառաշ դուրը դու։ Ես իմ տունն եմ, ես իմ տունն եմ։ Էսի քո տունը չի, տղա, քո տունը չի։ Քո տունը չի։ Մի գորային վրա։ Լավ եմ անում գորային վրա։ Էլի տնից դուրս արի։ Մի գորային վրա։ Մեջ քայք հայ էս իրար։ Մի գորային վրա։ Լավ եմ անում գորում եմ։ Ասում ա ինձ տունն է էսի, հա, քո տունն է, քա բանի պետության տունը քոնը դարձրիր։ Մենք հեսա վճարում ենք անում, էսի մեր տարածքն է, ոչ թե քո տունն է։ Սամվել, ում զայնն էինք լսում սա։ Ում էտ ապրում եմ իր աղջկա զայներ։ Լավ, եթե նույնիսկ պետության տունն է, հա, ինչպես նա է ասում, բառացիորեն մեջ բերում եմ, ինքն ինչ առնչություն ունի եւ ինչու է սրտնեղում, եթե դուք մտնում եք պետության կողմից ձեզ նախատեսված, ձեր ծնողներից անցած այդ 17 քառակուսի մեջ։ Դե իրանք ուզում են այդ տունը վերցնեն իրանց։ Ասում եմ, մենք եսա վճարում ենք անում ու էսի մերն է դառնում։ Հիվերջո ինչքան հաճելի կլներ ու հեշտ, երբ որ ինչ-որ մի բանի համար ուղակի վճարում անեիր ու դա դառնար քոնը։
Ասենք, այսինքն օրենքի խախտում չի ինքը մեջբերում, որ վճարում են կանոն տունը մենա։ Եթե տենց բանկա դուք վճարում արեք թող տունը ձեզ դառնա։ Մի յուրաքանչյուր Սարգսյան Յուրովյան մեկնաբանում կամ ասում այն այդ պահին իր մտքով կանցնի կամ ինչ ինքը ցանկանում է լսել կամ հասկանալ, բայց այսօր մարդու մտահոգությունը առայն որ ինչ որ մեկ է լանց պետական սեփականություն։ Բայց որպես քաղաքացի իրավունք ունեմ ենթադրելու, որ պարոն Գալիկյան, որպես քաղաքացի իրավունք ունեմ մտածելու, որ այդտեղ կաշարքի մասին է խոսքը գնում։ Չէ, պետական վճարակատարում եւ տունը վերցնում։ Ես ուղղակի լսելով, ես այլ նու մասնագետ լինելով հանդերձ, ես հասկանում եմ, որ ինքը մտածում է, որ կարա գույքի արժեք վճարի եւ դա դառնա Իրանը, բայց այդ գույքը սեփականաշնորելու հետ կապված այդ վճարից զատ կա բավականին գործընթացներ, որը պետք է կատարի, այսինքն նույն հավանականությամբ կարա պարոն Սամվելը այդ վճարումը կատարի եւ դառնա Իրանը, եթե վճարման մասին է խոսքը, դա ամենևին այդ կաշառք ասված ինչ էր վերաբերվում իմ պատկերը։ Պարոն Գալիկյան, ես ամեն դեպքում փորձել եմ շատ անգամներ օրինականացնել այդ բնակարանը, հատկացնել ու սեփականացնել իմ փայաբաժինը, այդ բոլոր հավաքում եմ բոլոր այդ թղթերը ու գնում եմ թաղապետարան, ինձ ասում են այս թուղթը բեր, այս թուղթը բեր, բոլոր թղթերը ես տանում ներկայացնում են, ասում են այսօր կլինի, վաղը կլինի ու տենց տարիներ շարունակ։ Ու ես վերջում էլ երևի 3 ամիս առաջ դիմում գրեցի քաղաքապետարանին, ինձ նամակ եկա, որ այդ տանը վրա դատական գործ կա, ու տենց չի ստացվում։ Բնականաբար, եթե կա դատական գործ, եթե կա վեճար հասարակ որևէ մի տարածքի հետ կապված, որևէ մի գույքային միավորի նկատմամբ, բնականաբար որևէ կառույց ոչ թե իրավասուչի, այլ չի էլ փորձելու գործընթաց կատարի, միջև ընդհանուր վեճերը չփրցնի, որ վաղը մյուս օր ավելի լուրջ խնդիրների առաջ չկանգնեք, ոչ դուք, ոչ էլ այդ տվյալ պետական կառույցը, որը պետք է ասեն գործընթաց իրականացնի, որպեսզի հանձնի ձեզ գույքը, այդ պատճառը դա շատ նորմալ եմ ես համարում։ Իսկ պարոն Գալեկյան, պարոն Նուրջյան, այսպեսի մի հարց, նու չեմ ողջունում այն աղջիկեր, կիներ, վերջը իր այդպիսի, հա, մոտեցումը կամ այդպիսի արտահայտվելու ձևը, բայց եթե նայենք մյուս տեսանկյունից, որ ինքը ունի որոշակի սեփականություն եւ իր բնակության, չգիտեմ, կեցության, համակեցության բանը խախտվում է, չէ՞, ասենք մեկը գա իմ տան միջով մտնի գնա ուրիշ տեղ, Նույնն էլ էս մարդու մեջ է։ Դե բայց կողմը ոնց հասկացանք, ունի արդեն սեփականության իրավունք։ Սեփականության իրավունք ունի, բայց չգիտեմ ինչ պայմաններով են իրանք սեփականացրը։ Մի հատվածի վերաբերյալ ունի շատ տա գեղ պահվածքեր, ոչ իրավաչափ ու ճիշտ ասած ժայներ։ Իր մակերեսով ունի վկայական, թող մնա իր մակերեսի սահմաններում։ Ինչ է նշանակում, պետությանն է քոնուչի գնաց տեղից։ Տվյալ անձնավորությունը չի որոշողը, դուք կարող եք գնալ, դուք չունեք վկայական, բայց ունեք իրավահաստատող փաստաթղթեր ու փաստեր կան, որ դուք այդ տանն եք ապրել ու ձեր ծնողին են հատկացրել այդ անշարժ գույքը, միանշանակ անընդունելի է այդ աղջկա վարքագիծը, որևէ տեսանկյունից ընդունելի չի։ Բացի դա, հարգելի գործընկերներ, պետությանն ակոնը չի եւ ես պետք է անեմ, կոնկրետ այդ դրվագին եմ անդրադառնում, միայն այդ դրվագին, հենց աղջկա ասածով ամենայն հարգանքով անձի նկատմամբ չեմ ճանաչում, որևէ խնդիր չկա, չեմ էլ փորձի վատաբանեմ, բայց պահանջա իրենց կողմից ներկայացվել դատարան այդ պետական ունեցվածքի հետ կապված, միայն այդ դրվագին եմ անդրադառնում, որ վտարեն իրանց այդ բնակարանից, քանի որ դա պետական սեփականություն ան չի հետ կապված, դատարանը հստակ դիրքորոշում այդն է, որ դուք սեփականատեր չեք եւ սեփականատերը իրավունք ունի բացառապես պահանջը ներկայացնել եւ հավակնություն ներկայացնել այդ գույքի նկատմամբ, որտեղ հստակ օրենսդիրը սահմանում է գույքի նկատմամբ տիրապետման, տնօրինման եւ օգտագործման իրավունքը բացառապես պատկանում է սեփականատիրոջը։ Սամվելը նորապսակ զույգ է համարվում, նրա կինը եւս այսօր այստեղ է, ով ապրել է այն մթնոլորտում, ինչը քիչ առաջ լսեցինք, եւ առաջին դեմքով եկել է այստեղ պատմելու այն ամենը, ինչ զգացել է։ Մայա Ասոյանն է մեզ միանում, դիմավորեք։ Բարի երեկո Մայա, նախ շնորհավորում եմ Բալիկի եք սպասում ձեր զույգին, ես հասկանում եմ, որ դա հատկապես երեթե զույգի կողմից ճիշտ որոշում է եղել, որ տանից դուրս է եկել ապագա երեխայի համար այդ լարվածությունը չշարունակելու համար, ոնց հասկանում եմ, լարվածությունը մշտական է եղել Մայա եւ անմիջականորեն նաեւ ձեզ հետ կապված, որտեվ կռիվները կանացի են եղել, կհիշեք այն ինչ մենք լսում էինք, դա ամենօրյա բնույթ է կրում,
ամենօրյա են այդ գորոցները, պահանջները։ Հա, միշտ էլ եղել է, ես ինչքան ժամանակ որ այդտեղ ապրել եմ, միշտ եղել է։ Ահա։ Իսկ նույն ձևի, նույն կերպ ձեզ էլ են խոչընդոտում կամ նմանատիպ վերաբերմունքով ասում դուրս եկեք, մի մտեք կամ հարցրեք եւ այլն։ Ասում են, որ դու չես գալու այդտեղ, չես ապրելու, քո տունը չի։ Պաճառաբանությունը կրկին պետությունն է, այսինքն հիմնավորումը կրկին պետության սեփականությունն էր, թե արդեն անձնական կռիվների մեջ ուրիշ փաստարկներ էին ներկայացվում։ Մայան, ճիշտն ասած, նոր որ ամուսնացել եմ, այդ ժամանակ մի 2 ամիս եմ ապրել այդ բնակարանում, իսկ դրանից հետո արդեն այս 8 ամիսա արդեն բնակվում եմ քույրիկիս տանը։ Պաճառը դա էր։ Պաճառը այդպես։ Ձեր մեջ կոնկրետ կոնֆլիկտ եղել է Մայա աղջկա կամ իր մայրիկի հետ։ Գնացել եմ տուն, ուզացել եմ սենյակ մտնեմ, բանալին հանել եմ, որ բացեմ դուռը, չի թողել։ Այդտեղ լեզվակրիվ ա եղել, քաշքշոցի ա եղել, ինքը ինձ քաշքշել ա, չի թողել մտնեմ սենյակ։ Հղի էիք արդեն։ Հա, արդեն հղի էի։ Այդ ժամանակ ասեց հելի գնաս տեղից, թե չէ մի բան կվերցնեմ, կտամ կմնաս ձեռիս տակ։ Ու այդ պահին գնաց ուզում էր ինչ-որ բան վերցներ, խփեր։ Այդ պահին ես վախենալով, երեխուս համար վախենալով, արդեն այդտեղ սեղանին դանակ եմ տեսել, վերցրել եմ, պահել եմ ձեռքս, ասել եմ չմոտենաս ինձ, ինքնապաշտպանվել եմ։ Ով էր պահանջներ ներկայացնողը, այն աղջիկում ձայնը լսում էինք, թե իր մայրիկը։ Այդ աղջիկը։ Սամվել, ձեր քույրները անդրադարձավ այն ամենին, ինչ տեղի է ունենում, միտեպ նրա տանն եք ապրում, նա էլ վարձակալական հիմունքներով է ապրում, տեսնենք ինչ էր նա պատմում։ Սենց վեճեր չի եղել, անգամ իմ մաման, որ հիվանդ ա եղել, իրանք եկել են, օգնել են, բայց հիմա անընդհատ կռիվ, ձեր երեխան չգա աստղ, կինը չգա, այդ օրորոցը չբերեք այս սենյակ, բայց ո՞նց կլինի, տենց բա որտեղ մնան մարդիկ, ներկա պահին վարձտան, եթե տունը ունեն, այդ մի սենյակը ունեն, մարդկա հետ էլ չունի, հիմա անընդհատ կնոջ հետ կռվում են, ասնենք մի մտեք, մի հելեք ստեպ, էսի մերնա, էս էլ մերը պետք ա լինի, դուրս եկեք ստեղից, բայց ոնց, ինչի համար դուրս գան, մուծումները, կոմունալները մուծեն, ամեն ինչը մուծեն ու դուրս գան սենյակից, եթե պետությունը տվել ա իրենց, ուրեմն մնացեք, հիմա սաղ թղթերը ամբողջ հավաքել են, որ պետք ա սեփականը շնորվի, գալիս ա քաղաքապետանից նամակ, որ ձեր դեմ բողոք կա, որ չեք կարա սեփականը շնորեք տունը, բայց իմ մամայի ժամանակով սեփականը շնորել են այդ տունը, ոնց, ինչ իրանք գիտեն։ Իմ մամաս ձեն չի հանել, թողել ա սեփականաշնորհ, հիմա հերթը հասավ իմ աղբորը, որ պետք ա սեփականաշնորհ, թող մի բան անեն, մեկը մյուսին մի բան տա, առանց կռվի, առանց դավի դուրս գան, անպայմանա ինչ-որ մի ուրիշ խնդի, լուրջ խնդի լինի, որ իմ աղբերը, չգիտեմ, գնա կործանվի, մենք ենք ասել, որ անդադ վեճ կռիվ, ես էլ ամուսինս էլ ասեցի, եկեք մնացեք, միչև ձեր հարցը կլուծվի, հիմա սպասում ենք, որ այդ հարցը լուծվի, մարդիկ գնան, տեղավորվեն, իրանք իրանց ընտանիքի, հեսա իրանց երեխան են կծնվի, դռները պետք ա մնան կամ վարձով կամ չգիտեմ էլի, ասենք ես քուրն եմ, ուզում եմ մի բանով օգնեմ, բայց սենց ինչքան էլի։ Հետաքրքիր վերլուծություն, իհարկե շատ ողջամիտ վերլուծություն, առայն որ երկու ընտանիքեն չեն հաշտվում իրար հետ, պետք է որևէ մեկը թող զիջող լինի, ասենք որևէ փոխհատուցման միջոցով, այսինքն դառնա այդ ամբողջ գույքային միավորը մեկի, որպեսզի հետագա կոնֆլիկտներից խուսափելու համար, բայց նաև այդ տրամաբանությունն այնց համար անընդունելի։ Տեսեք, կա մի գույք, որը ունի երկու սեփականատեր, մի մաս սեփականատերը անձիք են, ովքեր որ բնակվում են, մյուս մաս սեփականատերը համայնքն է, եւ կա ընդհանուր օգտագործման տարածք, այսինքն համայնքը հանդիսանալով այդ մեկ սենյակի սեփականատեր որևէ պահանջ կամ հավակնություն այս մարդկանց նկատմամբ չի ցուցաբերում, ավելին այն դատական ակտը, որի մասին ես բարձրաձայնեցի, երբ որ ես ընթերցում եմ, ես հասկանում եմ, որ մարդիկ այդտեղ բնակվում են սեփականատիրոջ գիտությամբ, այսինքն Երևան համայնքի իմացությամբ են դե բնակվում, եւ համայնքը որևէ խնդիր, որևէ պահանջ անձանց դեմ չի ներկայացնում, բայց անձիկ թողել հասցեից դուս են եկել, ինչա մյուս կողմն ա դա ցանկան։ Դուք ոստիկանություն երբևէ հրավիրել եք այդտեղ հարաբերությունները։ Ոչ, ոչ։
Իսկ այդ անընդհատ արծարծող արտահայտությունը, որ ձեր վրա գործ կա, դրա համար չեն կարող սեփական աշնորել, իսկապես կա այդպիսի։ Պարոն Մերաբյան, ոչ թե իրանց դեմ բողոքա կամ իրանց վրա գործ կա, իրանք որպես այդպիսին այդ հասցեում երրորդ տանձ են, և իրանց դեմ բողոք որպես այդպիսին չի կարող լինել, պարզապես քանի որ մի գույքի նկատմամբ կա երկու անձանց հավակնություն, այսինքն երկու կողմերի, և որպես այդպիսին անընդհատ դատական վեճեր է ընթանում, այսինքն գույքը այսօր վիճելի առարկայ է հանդիսանում, այդ իսկ պատճառով քաղաքապետանը պարզապես գործողություն չի կատարում որևէ մեկի օգտին, այնքան ժամանակ մինչև այդ դատական պրոցեսները կավարտվի, որպեսզի ինչպես հետագայում խնդիր չունենան, մեկ էլ այդ պրոցեսների չավարտած իրար դեմ սկսեն պրոցեսը։ Հիմա տեսեք, ես խոսում եմ առնվազն տպավորությունից, ինչի իրավունքը ունեմ։ Կա տարածված հասկացողություն, շատ ավելի շատ Ռուսաստանի դաշտությունում, սև անշարժ գույքի գործակալների, չէ, որոնք այնտեղ էլ կա նման պրակտիկա, գնելու բնականի մի փոքրիկ մասնիկ, հատուկ վարժեցրած մարդկանցով բնակեցնել այդ տարածքը, որոնք անտանելի են դարձնում տան մյուս բնակիչների կենցաղը, և նրանք ստիպված շուկայականից զգալի տարբերվող արժեքով պարզապես վաճառում են գլուխներն ազատելու համար։ Նորից եմ կրկնում, սա չի վերաբերվում թեմային, ես ընդամենը իրավունք ունեմ զուգահեռներ անցկացնելու սեփական տպավորությունների հետ։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար, որից հետո մենք կլսենք նաև հակառակ կողմին, ինչ են նրանք ասում, կիսաբաց լուսամուտները փորձել է օբյեկտիվությունը պահել այս դեպքում ևս։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ինեսունականներին Այրացիա թաղամասում Սամվել Շաբոյանի հայրիկին հատկացրեցին 3 սենյականոց բնակարանի միայն 1 սենյակը։ Ժամանակին ապրել ենք 3 ընտանիք, հիմա բնակվում ենք այդտեղ 2 ընտանիքով։ 2008 թվականին Սամվելի սենյակին կից ապրող հարևանը սեփականաշնորեց իր 21 քառակուսի մասնաբաժինը և արդեն 12 տարի է խոչընդոտում է Սամվելին ձեռք բերելու սեփականության վկայական։ Հավաքում եմ բոլոր թղթերը, որպեսզի կարողանամ սեփականացնել, ինձ պատասխան նամակ է գալիս, որ բողոք կա, դատ կա, այդ տան վրա։ Սամվելի ընտանիքը չկարողանալով դիմակայել ամենօրյա վեճերին դուրս է եկել իրենց կացարանից և տեղափոխվել քրոջ ընտանիքի հետ ապրելու։ Իսկ թե ինչպես և որտեղից են եկել այս խնդիրները, կիմանանք երկրի թիվ 1 Talk Show-ի տաղավարում։ Չեմ թողնելու, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ժամանակին այս բնակարանում խաղաղ ապրում էին 3 ընտանիք, հետագայում 2, ինչ փոխվեց կենցաղում և ինչու դարձավ այն անտանելի, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները։ Մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, հիշեցնելով ձեզ, եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ գտնել միայնակ չեք կարող, ապա եկեք դա փորձենք անել միասին երկրի թիվ 1 Talk Show-ի տաղավարում։ Եվ այստեղ վերադառնալով եկեք փորձենք լսել նաև հակառակ կողմին, ինչպես էին նրանք մեկնաբանում ստեղծված իրավիճակը, մեզ բացատրություններ տվեց Թամարա Խաչատրյանը։ Մենք իրան լիքը առաջարկներ ենք արել, բայց ընդհանրապես ոչ ուղեցել է հանդուրժի, ոչ էլ ուղեցել է դրամը, ինքը միշտ դրսում է եղել Ռուսաստանի դաշնությունում, ինքը սովոր է եղել դա, իր համար պատրաստ եղել, ինքը իր տան մեջ դարը 100 դրամ չի ծախսել, ինչ արել, ես ինքս եմ արել, ես պարեց բաղնիք եմ սարքել, իմ երեխեքի բերանից կպրել եմ, սարքել եմ, իսկ ինքը դա միանց է չի տվել, որ լրիվ ապականել է, ինքը օգտագործել լա իմ սառնարանը մնացա եւալ ես էլ կազեմ քաշը ոչ մի կոպեկ ինքը ծախս չի արել, իսկ դից հաստատ դա չեմ հանդուրժի, ես ասեմ հանդուրժել են, որպեսզի մտածել են անպես տղայա մեզ չունի, իր մորը ես գիտեմ ոնց են պահել, իր մերը ուղղությամբ հիվանդ է, ես եմ իր մորը պահել, ես եմ իր մորը կեսրել, իրանց փոքրուց կեսրել, մեծացել։
Ստեղ իրականում հենց բաղնիկի կռիվը ըստ դատական գործի գնում, ինչա կատարվել։ Ուրեմն, երբ որ ձեր հարևանները սեփականաշնորհել են բնակարանի մասը իրենց, շատ ավելի վաղ, բաղնիկի հատվածը սխալմամբ նշվել է ընդհանուր համատեղ սեփականություն համայնքի հետ։ Եվ այսքան տարիներ ձեր հարևանները կարծել են, որ սեփականատերը իրենք են բաղնիկի և համայնքը։ Բայց պրակտիկայում բացառիկ է լինում, համայնքը դիմել է դատարան կադաստրի դեմ, երկու վարչական մարմին միմյանց հետ դատական վեճ են ունեցել։ Պնդել է, որ սխալ է եղել և դատարանը բավարարել է հայցը և բաղնիկը թողնվել է ընդհանուր օգտագործման, այսինքն սեփականությունից բաղնիկի մասով ըստ էության ձեր հարևանները բոլորովին վերջերս զրկվել են, եթե վարչական դատարանի վճիռը մտնի ուժի մեջ։ Բայց պարոն Ուրեջանյան, այս դեպքում կոնկրետ այդ 17 քառակուսի մետր տարածք մուտ գործելու արգելափակումն է։ Մենք լսեցինք պատճառաբանությունը, իմ բաղնիկը ես սարքել եմ, դու օգտվել ես ու փչացրել ես, դե որ դու իմ սեփական բաղնիկը փչացրել ես, ուրեմն չմտնես քո տուն։ Ստեղ առանցքը բաղնիկից է սկսվում ու վերջանում։ Ընդհանրը կողմի ենթադրությունն է կամ միգուցե ինքը փորձել է, որ այդպես լինի իր համար, որ դա լինի միայն իրանը, եւ միգուցե հնարավորություն ունեցել, ինչպես նշեց, ընտանիքը չի բնակվել այդ հասցեն, բնականաբար իրանք են բնակվել, եւ ինչքան էլ ընդհանուր օգտագործման ա եղել, այդ տվյալ ժամանակաշրջանում իրենց այդ որևէ մեկը չի օգտագործել, եւ իրենք կառուցել են իրենց բաղնիկը, եւ իրականում երբ որ նայես հենց գործարար շրջանառության սովորույթները, յուրաքանչյուրս է ցանկանում ենք, որ եթե մի բան մենք ենք ստեղծել, մենք ինքներս սպահենք, բայց դե երկրորդ հարցը առաջանում, ինչի ասենք տվյալ ընտանիքը ամենայն հարգանքով իրենց նկատմամբ վերցրել ընդհանուր օգտագործման տարածքը, հասկանալով, որ դա ընդհանուր օգտագործման է, որովհետև ի վերջո ի սկզբանե, երբ որ Երևանի քաղաքապետանի կողմից այն մնացած հատվածը նվիրատվություն է արվել իրենց, այն ժամանակ էլ նվիրատվության պայմանագրում նշվել է այդ բաղնիկը ընդհանուր օգտագործման, եւ չգիտես ինչի կադաստրի պետական, հենց այդ է խնդիրը, նշվել է ընդհանուր համատեղ սեփականություն, ընդհանուր համատեղ օգտագործման իրավունք, որը կադաստրի պետական կոմիտեն է սխալմամբ սեփականություն նշել, եւ նույն Երևանի քաղաքապետանն է դիմել, որ կադաստրը սխալ է գրառումդ կատարել, MS թիվը չեմ հիշում։ Խոսքը 17 թվականի որոշմանն է վերաբերվում։ Ուտ օբյեկտիվություն պահելու համար ստեղ ձեր հարևաններին մի մասով կարելի է հասկանալ, բայց մի մասով ոչ։ Սկսեմ առաջինից։ Անձը, երբ որ ունի սեփականության վկայական, ունի լեգիտիմ ակնկալիք է կոչվում, իրավական ակնկալիք։ Եվ տարիներ շարունակ առնվազն 13 թվականից առաջ միջև այս վերջերս անձին կարծել են, որ բաղնիկը մի մասը իրենց սեփականությունն է։ Բայց տարիներ անց դատարանը վճռել է, որ ոչ, սխալ է գրանցված եղել, եւ բաղնիկը սեփականություն չի, այլ ընդամենը ընդհանուր օգտագործման տարածք, սակայն եթե անձը վրթովված է կադաստրի պետական կոմիտեի կամ քաղաքապետարին դեմ, կարող է մտնել դատարան եւ բաղնիկի կատարած ծախսերը ետ պահանջել, այլ ոչ թե արգելել այս զույգին մտնել իրենց սենյակ, ինչա թե բաղնիկի ծախսը ինքն է կատարել։ Դա այդ երկրորդ տարբերակը միանշանակ ընդունելի չէ։ Իրեպ, երբ նկարանող խումբը տարածքում էր եւ փորձում էր առհասարակ տարածքը նկարահանել, որպեսզի հասկանայինք, որը ինչ դասավորություն ունի, մեզ թույլ չտվեցին, ասելով, որ մենք կարող ենք նկարահանել միայն այն 17 քառակուսի մետր տարածքը, որը եղել է։ Բայց ինչի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել, Տիկինթ Համարան ասաց, որ նա շատ լավ հարաբերությունների մեջ է եղել, ձեր մայրիկի խնամքով նա է զբաղվել, բավական ջերմ են եղել հարաբերություն, դուք ժխտում եք դա, թե դե իմ մայրիկս էլ իրանց երեխաների նկատմամբ ջերմ եղել, այդ հարգանքը փոխադարձ է եղել այն տարիների ընթացքում։ Սավել, եթե մենք հիմա վերցնենք այդ կանացի խոսակցությունները, դնենք մի կողմ, ի՞նչն է պատճառը եղել, որ ի սկզբանե այս խոսակցությունները առաջի եկան։ Տիկինթ Համարան իր տեսանկյունը ներկայացրեց, որ դուք գնացել եք տարիներով, չեք եկել, Ռուսաստանում եք եղել, եւ երբ որ եկել եք, գնացել եկել եմ, ուղղակի Շուշուտ եմ գնացել եկել։ Դա ձեր կամքն է, որևէ մեկը չէր կարա բռնանա։ Հիմա որ մարդը չգնա իր տնից, նաև ներդրման պակասի մասին էր, հա, շեշտադրվում արվում, այսինքն Սամվելը որևիցե ներդրում չի արել եւ ինչ որ մի բան չի ավելացրել։ Ինքը արել է, իր խոսքով այդպես է հաստատում, ինքը Սամվելը չի արել։ Սամվել ճիշտ էր ասում Տիկինթ Համարան, դուք կողմ եք իր ասած այդ, որ դուք որևէ ներդրում չեք արել եւ տան բարեկեցության, դե տան բարեկեցության կները գոնթատում եմ, ինքը ընդհանուր այդ բաղնիկ տուալետի դռներն է փոխել,
ու ասենք սենյակն է, ասենք ինքը ուզում է այդ տունը ոսկի պատեր կառուցի, պարոն Սամվելը չունի այդ հնարավորությունը, կամ իրեն հարմար է այդ պատը, դա չի նշանակում, որ ինքը իրավունք ունի այդ մարդուն վտարելու իր տնից, եթե համատեղ են օգտագործում եւ մի կողմը ներդրումներ է անում, յուսը ոչ արդեն դառնում է կոնֆլիկտի առարկա, եւ այս համաձայնեցնել դա առաջինը, երկրորդը հիմա պահանջել, որ ես այսքան գումար եմ ներդրել, կամ կտաս կամ չմտնես քո տարածք, դա լոգիկայից դուրս է եւ ներողություն արացի լինելու համար, ուրեմն ես պետք է ասեմ, այո, դուք ճիշտ եք, որ երբ որ համասեփականատերը ինչ որ գործողություն անում, պետք է սեփականատիրոջ հետ համաձայնեցնի, բայց ոչ այս մարդկանց հետ, որովհետեւ ի սկզբանե մենք նշեցինք տվյալ անձիկ որևէ հավակնություն այս պայտանությամբ մենք նկատմամբ չունենք, ինքը իրավունք չունի այս մարդկանց ասելու տարածքը լքի, այո, դա հետ երկրորդը, ես ցանկանում եմ խոսքս ուղղել, քանի կարող եմ խոսել, ասեմ, այդ կնոջը, ով փորձել է անգամ հղի կնոջը հրել եւ վնաս հասցնել եւ սպառնալ, որ կվնասեմ, չէ՞, ինչպես ասացիք, ձերքից տակ եւ այլն, ես ուզում ասեմ, մի հատ արի իրար հետ մենք խոսենք, տեսնեմ դու այդ ինչ ուժով, այդ ինչ վստահությամբ ես հղիկին նեղացնում։ Ես չգիտեմ նա ձեր առաջարկը տիկին Սարգսյան, ես շատ մեծ սիրով կսպասեմ իրեն, կընդունի թե ոչ, բայց մեզ այդ առումով պարզաբանումներ տիկին Թամարան տվեց։ Ինքը չի կարող է ապրի, որովհետև ես դա ծույլ չեմ տա, որովհետև ես ինքս ոչ մի գարանտիա չունեմ, որ իր ինքն է իմ երեխեքին վնաս չի տա, նայեթե պատրաստ է իմ աչքերը խուբրադանը քաշի, ուրեմն նա ամեն ինչի պատրաստ է, ես չեմ հանդուրժի, ինչ պայմաններով ուզում եմ լինի, ես իրան այդ տանմեջ ծույլ չեմ տա ապրի, միչև անհարթ չլուծվի, իմ երեխու ստրեսի է ենթարկում, ինչքան կարելի է, ես տանը չլինեմ, աշխատանքի լինեմ, իմ երեխը ստրեսի է, իմ երեխու գործի բան լինի, ինքը պատասխան կտա, իհարկե ոչ, իմ ամուսինը գնաց իր ռուսաստան աշխատի, որտեղ մենք ինչ ենք անում, տան հարց լուծենք, ես ինքը քող բարի լինեի, ինքներ դուրսում է եղել, իր աշխատած փողը բերել, ասել ես այսքան աշխատել եմ, մի փոքր էլ դուք ինձ տրամադրեք, որ մենք իրան պետք է չէ որ տրամադրենք, բայց մեր խրճի խայթի համար մենք ուզել ենք որ տրամադրենք։ Նկատել դարձավ ձեր տեսանյութերից, որ տիկին Թամարան շատ լարված վիճակի մեջ է, որովհետև իր երազանքները չի արդարացել։ Կարծում եմ, որ երբ որ պարոն Սամվել ջան, դուք գնացել եք դուրս, աշխատել եք եւ եկել եք, ինքը ակնկալիք ա ունեցել, կամ դուք էլ չեք վերադառնա, կամ կգաք իրենց ինչ որ գումար կառաջարկեք, որենք իրենք տարածքից դուրս գան, կամ իրենց ծախսերը կիսեք, բայց այն, որ տիկին Թամարան հիմա նույնիսկ հակված է, որ այսքան համեստ աղջկան վերագրի գործողություններ, որը հավատացեք հոգեբանորեն հնարավոր չի, որ այս երիտասարդ կինը վտանգ հանդիսանա ինչ որ մեկ այլ կնոջ երեխայի համար, հասկանալի է, որ տիկին Թամարան իրենից է վտանգ ներկայացնում, նա կարող է ամեն ինչ անել եւ գնալ այդ ճանապարով, վերագրել ձեր կնոջը, վերագրել ձեզ, ներքաշել դատական սխալ ինչ որ իրավիճակների մեջ, դուք պետք է իրականում զգուշ լինեք, որտեւ այստեղ կա իրոք շանտաժ, չգիտեմ իրավաբանները կգնահատեն, բայց հոգեբանորեն դա պարզ է, այստեղ կա հոգեբանական պրոյեկտում, այսինքն իր առած ամեն ինչը նա կարող է պրոյեկտել ձեր վրա։ Սամվել, դուք երբևէ փորձել եք մասնակցել այդ ընդհանուր տարածքում կատարվող աշխատանքներին, այսինքն գազի հարցի լուծման, լոգարանի վերանորոգմանը, ձեզ առաջարկել են կամ դուք առաջարկ արել եք։ Ես այստեղ չեմ եղել, ճիշտն ասած, որ իրանք արել են, ինձ ասացին այսքան գումարտուր, ես էլ մտածեցի, հասկացա, որ ասենք էլի անեմ, վաղթեւ ինձի մեկ այդ տանից ոչ մի բանից չի մնալու։ Որ ինչի՞ց էր վստահությունը, որ չի մնալու։ Դե որովհետև այն վաղթել էր տենց էլի կռիմներ, որ այս տանից։ Իսկ ձեր բացակայության ժամանակ այդ տարածքը, ձեր 17 քառակուսի մետրը ինչպես է տնորինվել, փակ է եղել պարզապես։ Այո, նույն սենյակի դուրը փակ է եղել։ Ինչ որ առաջարկներ եղել է փոխհամաձայնության, եթե ես չեմ սխալվում։ Դե առաջարկներ եղել են, ես իր ամուսնու հետ նստել խոսացել եմ, ասել եմ, որ այս տան հարցը կարանք սենց մի ձև լուծենք, եթե ասենք կարանք ես համաձայնությունը տամ, իմ չափը բաժինը նոտարով ամեն օրենքներով տամ ձեզ, դուք ինձ դրա համար գումար հատկացնեք, ես գնամ իմ գլխի ճարը տեսնեմ, այսպես ասած։ Գումարի չափը ձեր պատկերացրած, որ փորձում եք դուք իրենցից վերցնել մի չափաբաժնի համար, որը ձերը չի, այսինքն ես ձեր ասածից ես խեմ սարց տալի, դուք փորձում եք Երևան համայնքի սեփականություն հանդիսացող գույքը վաճառել մեկ այլ անձի, պատկերացնում եք դա։
Բայց ամեն դեպքում դա դնենք մի կողմ, ինչքան է ձեր ակնկալած գումարի չափը, որ փորձում եք իրանցից վերցնել։ 1/3 մասն է, էլի, ըստ օրենքի։ Ես գումարի չափ հստակ կարող եք նշել։ Ես կարծում եմ դուք գումարի չափել եք ֆիքսել իրար հետ։ Ամուսնու հետ որ խոսել եք, ասել եք ինչքան գումար տվեք, որ ես հրաժարվեմ կամ իմ համաձայնությունը տամ։ 10,000 դոլար։ Իսկ իրանք հակադարձ հակնդեմ ինչ որ այլ առաջարկ արել են, ասել չէ, օրինակ 5 կտանք կամ 3 կտանք։ Չէ, ոչ մի բան չեն արել։ Միայն դուք ասել եք 10,000, իրանք չեն համաձայնվել եւ վերջ։ Հա։ Մենք հարցի առնչության որոշակի տեղեկություններ նաեւ փորձեցինք ստանալ համայնքից, հարցմանը պատասխանել է Շենգավիթի համայնքի ղեկավարը։ Ի պատասխան ձեր դիմումի տեղեկացնում եմ, որ համաձայն վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմում առկա տեղեկատվության Աերացիա 2/3 շենքի 12 բնակարանը 2008 թվականի հոկտեմբերի 11-ին Երևանի Շենգավիթ համայնքի եւ Դուղիկ Մելքոյանի միջև կնքված բնակարանի նվիրատվության պայմանագրով Շենգավիթի թաղապետարանը նվիրառու Դուղիկ Մելքոյանին է հանձնել Երևանի Աերացիա 2/3 շենք 12 հասեյում գտնվող 27.71 քառակուսի մետր մակերեսով անշարժ գույքի նկատմամբ սեփականության իրավունքը եւ 2008 թվականի հոկտեմբերի 15-ին տրվել է անշարժ գույքի սեփականության իրավունքի վկայականը, որի լրացուցիչ նշումներ եւ փոփոխություններ բաժնում նշվել է, որ 21.81 քառակուսի մետր մակերեսով կոմունալ եւ օժանդակ հարմարություններով տարածքը հանդիսանում է ընդհանուր համատեղ սեփականություն։ Տեղեկացնում եմ նաեւ, որ 2012 թվականին Շենգավիթ վարչական շրջանի ղեկավարին է դիմել Ծաղիկ Շաբոյանը, խնդրելով սեփականաշնորել բնակարանի իր հատվածը։ Ինչի կապակցությամբ նշված հատվածի բնակարանին Երևանի քաղաքապետի որոշմամբ հատկացվել է Աերացիա 2/3 շենք 12/1 բնակարանի հասցեն, եւ 2013 թվականի մայիսի 16-ին գրանցվել է Երևան համայնքի սեփականության իրավունքը։ Համաձայն վկայականի նշված բնակարանի սեփականության իրավունքը գրանցվել է 27.38 քառակուսի մետր մակերեսի նկատմամբ, իսկ 21.81 քառակուսի մետր մակերեսով կոմունալ եւ օժանդակ հարմարությունները հանդիսանում են ընդհանուր համատեղ սեփականություն։ Հարկեմ համարում նշել, որ Ծաղիկ Շաբոյանին եւ իր ամուսնու նշված բնակարանը հատկացվել է թուղթ արդ պետական ձեռնարկության կողմից բնակվելու համար։ Իսկ վերջիններիս հետ աշխատանքային հարաբերությունների ավարտից հետո թուղթ արդ պետական ձեռնարկությունը դիմել է Երևանի քաղաքի Շահումյանի ժողդատարան վտարելու պահանջով, սակայն հայցը մերժվել է։ Տեղեկացնում եմ նաև, որ բնակարանի սեփականաշնորմանը ընդհանրացք չի տրվել, քանի որ համաձայն Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի իրավաբանական վարչությունից ստացված տեղեկատվության, Հայաստանի Հանրապետության վարչական դատարանի վարույթում է գտնվում վարչական գործը ըստ Երևանի համայնքի հայցի ընդդեմ Հայաստանի Հանրապետության անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի 3-րդ անձ Դուխիկ Մելքոնյանի 2017 թվականի ապրիլի 18-ին վարչական ակտը անվավեր ճանաչելու եւ սխալի ուղում կատարելով նոր վարչական ակտ կայացնելու պարտավորեցնելու պահանջի մասին։ Ինչի վերաբերյալ Սամվել Շաբոյանը գրավոր տեղեկացվել է։ Ես հենց այս դատական վեճի մասին էի խոսում ու տվյալ գրությունից հետո վարչական դատարանը բավարարել է քաղաքապետարանի հայցը եւ այս դեպքում արդեն բաղնի 20 հանգույցը արդեն ոչ թե սեփականությունն է հարևանների, այլ ընդհանուր օգտագործման տարածք է ու ձեր հարևանները կարծես թե զրկվել են այն սեփականությունից, որ իրենց թվում էր իրենն է։ Հիմա եւս մեկ դատար մեր եթերում, որից հետո վերադառնում ենք հասկանալու համար կարելի եւ հնարավորի սահմանները յուրաքանչյուր կողմի համար։ Ինեսունականներին Աերացիա թաղամասում Սամվել Շաբոյանի հայրիկին հատկացրեցին 3 սենյականոց բնակարանի միայն 1 սենյակը։ Ժամանակին ապրել ենք 3 ընտանիք, հիմա բնակվում ենք այդտեղ 2 ընտանիքով։ 2008 թվականին Սամվելի սենյակին կից ապրող հարևանը սեփականաշնորեց իր 21 քառակուսի մասնաբաժինը եւ արդեն 12 տարի է խոչընդոտում է Սամվելին ձեռք բերելու սեփականության վկայական։ Հավաքում եմ բոլոր թղթերը, որպեսզի կարողանամ սեփականացնել, ինձ պատասխան նամակ է գալիս, որ բողոքա դատկա այդ տան վրա։ Սամվելի ընտանիքը չկարողանալով դիմակայել ամենօրյա վեճերին դուրս է եկել իրենց կացարանից և տեղափոխվել քրոջ ընտանիքի հետ ապրելու։ Իսկ թե ինչպես և որտեղից են եկել այս խնդիրները, կիմանանք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Չեմ թողնելու, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մի բնակարանում, բայց տարբեր սենյակներում ապրող այս ընտանիքում վեճ կա։ Ով ու միտ ինչ է պահանջում, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք տաղավար։
Հիշեցնում եմ, եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին, եթե միայնակ անել դա անզոր եք։ Սա կիսաբաց լուսամուտներն է, վերադառնալով տաղավար հիշեցնում եմ ձեզ, որ այս պահին էլ մենք կարող ենք դիտել ընտանիքի այդ 17 քառակուսի մետր տարածքի մասին պատմող ռեպորտաժը։ Սա 3 սենյական ոս բնակարանն է, որտեղ համատեղ ապրում են 2 տարբեր ընտանիքներ, այս տունը ինձ իմ ծնողների ժառանգությունն է, այսպես ասած։ Այդտեղ քնում եմ ես, այդտեղ քնում էր մամաս այն վաղ, հետո ամուսնությունից հետո մենք էինք այդտեղ քնում։ Դե այս բազմոցներն է, այս մի կրավատն է, սա տելևիզորն է, կուխնյան, տուալետ բանիկը ընդհանուրը։ Թղթերով այս ընդհանուրը հատկացվել են մեզի։ Ես Ռուսաստանում եմ եղել, հետո ստեղ իր ամուսինս ստեղ պատաշար է, համարելով էսիկ էլ ընդհանուր։ Տեսանյութից հասկանալ դարձա, որ ձեր ընտանիքը իրոք երկար տարիներ ապրել, դուք ունեք հույզեր, հիշողություններ կապված այդ ամեն ինչի հետ։ Այն ժամանակ, քանի որ ձեր հարևանուհի հետ հաշտ եք եղել, շահերը համընկել է, հիմա ձեր շահերը բախվում է, հասկանում եք։ Նրանք գումար են ծախսել, դուք ոչ։ Գուցե փորձեք կոմպրոմիսի գալ, գուցե փորձեք խաղաղ կոմպրոմիս ստեղծել, խոսել, իրենց տեսակետներ նայել, այն ամենայնիվ մարդիկ ներդրում են կատարել, որպեսզի այդ ամենօրյա նյարդային վիճակը չլինի եւ ի վերջո կոմպրոմիսի շնորհիվ տեղափոխվեք ձեր բնակարան, տակացնեք ձեր ընտանիքը, ստեղծեք նոր հարմարավետություն։ Դուք փորձել եք կոմպրոմիսի գալ, ինձ թվում է ոչ, վիրավորանքը ձեզ էլ թույլ չի տվել։ Փորձեք օգտվել իմ խորհրդից, յուրաքանչյուր մարդու մոտել կարելի է գտնել հասկացողություն, եթե դուք լինեք հանգիստ, խաղաղ լինեք, սա տարբերակներից մեկն է։ Եկեք նայենք ինչով է նաև Սամվելը զբաղվում այս ընթացքում, մի քանի օրից լույս աշխար է գալու նաև փոքրիկ է, ինչին ընտանիքի հայրն ու մայրը պատրաստվում են։ Ես աշխատում եմ տաքսո վարորդ, առավոտյան 7-ից աշխատում եմ մինչև 10-11-ը, մեքենան իմը չի, մեքենան արենդով է, մեքենան օրավարձի 5000 դրամ։ Հազիվ գումար եմ վաստակում, այսպես ասած, գոյատևելու, հացիփով աշխատելու, շուտով բալիկ եմ ունենալու, գնալով ավելի բարթանալու վիճակը, քանի որ այս գործով չեմ կարա այդ հասցնել բոլոր այդ ծախսերը։ Լինում են դեպքեր, որ հազիվ մեքենայի արենդի փողն եմ աշխատում, դատարկ գնում եմ տուն։ Հիանալի է, Սամվելը ունի աշխատասիրության նկատմամբ մեծ պատասխանատվություն, բայց անդրադառնալով այդ ընտանեկան, կարծես ընտանեկան վեճի մոդելը, հա, այն ինչը որ նկարագրվում է, որովհետև նույն տանիքի տակ, նույն տարածության մեջ ապրում են երկու իրարից շատ տարբեր ընտանիքներ, ստեղ ստացվում է հարազատ ընտանեկան հարաբերությունները նույնիսկ նման դեպքերում շատ բարդացված է լինում, ուր մնաց թե տարբեր բոլորովին այլ մարդկանց համատեղությունը նույն ընտանիքում, այստեղ որպեսի կոնֆլիկտը արդյունավետ լուծում ստանա, պետք է երկու կողմն էլ անձնային մեծ հասունություն եւ մեծ պատասխանատվություն ունենան բանակցելու միջոցով ինչ-որ մի հարցի լուծման հանգելու համար, բայց կարծում եմ, որ մի քիչ դժվար է լինելու այս իրավիճակում երկու կողմերի միջել, որովհետև կա շատ այսպես հուզական լծվածություն, հուզական պայթյուն վիճակ, որտեղ բռնություններ են կիրառվել իրար նկատմամբ, ինչև հիմա շարունակվում է եւ այլն եւ այլն։ Սա հարցի մյուս կողմն է, իրավաբանական առումով, պարոն Գալիկյան, պարոն Նուրիջանյան, շատ դեպքերում, երբ որ կոնֆլիկտները չեն լուծվում մարդկային նորմատիվ չափանիշներով, այս դեպքում կոնֆլիկտը լուծվում է դատական կարգով, չէ՞։ Ինչը հիմա արվում է դատական կարգով, բայց մինչև դա խնդրեմ, պարոն Մերաբյան, ուղղակի տեսեք, բոլորս առաջարկում ենք փոխհամաձայնության գալ, բայց երևի երկու կողմերի, այսպես ասած, դրված չափանիշները խիստ անհամատեղելի են իրար, որովհետև այն կողմն էլ նշեց, որ մենք առաջարկություն ենք անում, այս կողմն էլ նշեց, որ ինքը առաջարկություն ունի, բայց արդյունքում պարզվում է, որ համաձայնության գալ հնարավոր չէ, այսինքն, չգիտեմ, դուք ասում եք 10,000, նրանք միգուցե 1,000 են առաջարկում, դրա համար է գալիս ասում է դրան, բայց այս դեպքում հաշվի առեք, որ եթե դուք համաձայնության չեկաք, դուժող կողմը դուք եք լինելու, որովհետև իրանք առավելություն ունեն, կարծում եմ, իրավաբանորեն իրավաբանները կասեն ունեն առավելություն, թե չէ, բայց դուք մարդկային տեսանկյունից, դուք սեփականատերը չեք, դուք պետքա փորձեք
ավելի ու չասեմ ամենաշատը դուք սիճեք, բայց ավելի համառվողի տեսանկյունից պետք է նայեք, որովհետև ձեր իրավունքները այս դեպքում փաստաբանները կնշեն, որ հարևանը սեփականատեր է դարել տիրապետման փաստով, համայնքը նվիրել է տարածքը, այս դեպքում եւս իրավանախորդները, մեր հերոսի ծնողները տիրապետել են համայնքը եւս կարող են նվիրել, իմ կարծիքով գլոբալ առումով դիրքերը հավասար են, բայց բոլոր դեպքերում ցանկացած վեճի, այդ թվում նաև իրավական վեճի, լավագույն տարբերակը դա հաշտությունն է ու փող զիջումը։ Դուք արդեն իսկ 1 տասնամյակի դատական կարգով վիճում եք մի քանի ընդամենը քառակուսի մետրի համար, իմ կարծիքով եւս 1 տասնամյակ վիճելու փոխարեն ավելի խելամիտա փող զիջման միջոցով հարցը լուծել, որտեղ այն ջանքերը, որ դուք ներդնում եք այդ մի քանի մետրի մեջ, այդ ջանքերը այլ աշխատանքով զբաղվելու մեջ ներդնելով դուք ավելի շատ կվաստակեք, քան այդ գույքն է։ Եթե ի վերջո փոխհամաձայնություն չեղավ իսկ այդ դեպքում դատարանը ինչ որ sense դիրեկտիվ որոշում կայացնում է, թե օթուն բախվածաման։ Ինչ է մեզ սպասվում առհասարակ։ Ակտ վարչական դատարանում ինչի վերաբերյալ իմ գործընկերը ստակ նշեց, համայնքի եւ կադաստրի պետական կոմիտեի միջեւ եւ ունենք մեկ կասեցված դատական գործ, որը կասեցվել է հենց քաղաքապետարանի վարչական դատան դիմելու հիմքով, որտեղ ընդ է մեկ այլ գործ կա։ Ըստ էության կողմերը, գիտեք, ամենասարսափելին որնա ոչ տվյալ տիկին Թամարան, որ խոսում է, ոչ տվյալ անձիկ, որևէ չգիտեմ, իրավունք ունեն թե՞ չի առհասարակ, թե՞ կուսենս տիկին Թամ, որտեղ այդ գույքը նվիրատվություն արվելա ոմն դուխի կանոնով անձնավորության, որը ըստ վարչական գործի, որ նայում ենք, տվյալ անձը մահացելա։ Ճիշտ է։ Տիկին դուխիկը եղել է սկեսուրը Թամարայի։ Ահա, մենք չգիտենք։ Ժառանգությունը ընդունվելա, չի ընդունվել։ Ամեն դեպքում պահանջը, որ կա դատարանում, պահանջը հետևյալն է՝ տվյալ դուխիկ Մկրչյանն է դիմել դատարան, եթե չեմ սխալվում, Մկրչյան թե Մելքոնյան։ Դուխիկ Մելքոնյանն է դիմել դատարան, պահանջով, որ բնեղենով առանձնացնեք մեր պահանջը քաղաքապետարանի գույքից, չլինելու դեպքում անհրաժեշտության դեպքում գույքը հարաբերական սակարկություններով վաճառեք։ Իսկ եթե վարչական դատամ գործը վերջացավ եւ եկավ այդ գործը կրկին վերսկսվեց, դեռևս չսեփականաշնորված ձեր կողմից, վերսկսվեց եւ փորձագետը տվեց, որ ինչը շատ հավանական է, գույքը հնարավոր չի բնեղենով առանձնացնել առանց գույքին անհամաչափ վնաս պատճառելու, եւ հարաբերական սակարկություններով այդ գույքը վաճառվեց, հայտնվեց երրորդ գնորդ եւ գնեց ամբողջ գույքը, այդ պարագայում դուք ընդհանրապես ոչինչ չեք ունենալու։ Գույքը քաղաքապետարանի սեփականությունն է եւ Դուխիկ Մելքոնյանի ժառանգների սեփականությունն է, եթե ժառանգությունն ընդունել են։ Տվյալ պարագայում ես էլ եմ կարծիքին, որ ամենա արդյունավետ տարբերակը, որ դուք փորձեք կոմպրոմիսի գալ կողմերի միջև եւ Պարոն Գալիկյան, գուցե մենք ընդհանուր համագործակցություն մենք ինքը բավականին ծավալուն է, մենք կարանք զուտ ուսումնասիրություն իրականացնել եւ այս պարագայում մեր երիտասարդ ընտանիքին առնվազն խորհրդատվություն տրամադրել, որովհետեւ շատ հետաքրքիր հաճելի են, նոր հետեմ խոսում, շատ պուպուշ ընտանիք հա, որը շատ քիչ է մեզ հանդիպում, կփորձենք մենք համենայն դեպս գոնե այդ խորհրդատվությունը ձեզ տրամադրել, հասկանալ ինչով կարող ենք ձեզ օգտակար լինել։ Ես հուսով եմ, որ այնուամենայնիվ այստեղ ամենակարևորը, որ դուք երկու կողմից էլ փող զիջման պիտի գնաք, որտեղ այլ տարբերակ չկա։ Դուք ձեր 17-ի, նրանք իրենց չափաբաժնի տերն են, բայց կա մի ընդհանուր տարածք, որը երկուսինը տ է։ Ինչ որ մեկը տարել է, ինչ որ մեկը պակաս է արել այս տարիների ընթացքում դրա առումով, դա արդեն ժամանակը ցույց կտա, թե ինչպես եք դուք դրա հետ կապված մնացել հարցերը լուծելու։ Ձեզ բարի ազատում եմ մաղթում եւ իհարկե երջանկություն ձեզ որպես ապագա ծնողներ։ Հուսով եմ, այս ամենից հետո մենք հնարավորություն կունենանք շնորհավորելու ոչ միայն ծնող դառնալը, այլ նաև այն առիթով, որ վերջապես տարիներ անց վեճը ավարտվել է։ Այսօրվա համար այսքանը, այսպիսիներ կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս, կհանդիպենք ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 և Դալմա Մոլ։